Վայելի Սարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, որ ընտրել եք Ֆորտունա մարզայինը, ցանկանում ենք, որ այսօրը ձեզ համար լինի շատ գեղեցիկ, անակնկալներով լի օր և դրական էմոցիաներով լի օր, իսկ իհարկե Էդգարն ու Արփինեն մեծ սիրով կաշխատեն ձեզ համար, բարի լույս և բարի առավոտ։ Բարի լույս մեր շատ, շատ, շատ սիրելի հեռուստադիտողներ, օրը հրաշալի է, եթե կան կյանքում մելամաղձոտ ինչ-որ պահեր մաղթում ենք, որ այսօր ամբողջությամբ այդ գեղեցիկ արևը ցրի ամբողջ մելամաղձոտությունը, եթե կյանքում կան փակուղիներ, թող որ ձեր հույսը երբեք չկտրվի և իմանաք, որ յուրաքանչյուր վերջ նոր սկիզբ է։ Այո, և ուզում ենք այսօր հետարքիր ինֆորմացիա ներկայացնել ձեզ սննդի մասին, չիլի պղպեղի գույնը ոչինչ չի ասում նրա կծության մասին, այո շատերը մտածում են գույնը, թե կարմիր լինի կամ շատ կարմիր լինի, կարող է կծու լինել, իրականում կծությունը որոշում է չափը, ինչքան որ փոքր է չիլի պղպեղը, այնքան կծու է, և գիտեիք արդյոք, որ մոծակներին գրավում են բանան կերած մարդիկ, չգիտես ինչու, երևի թե ինչ-որ հոտեր են արտազատում մարդիկ, բանան ուտելուց հետո և մարմնի մաշկից գուցե, չգիտեմ, և նրանք կրահում են և գալիս են այդ հոտի վրա, և սուրճի հատիկները պարզում է հատապտուղներ են, այնպես որ կարելի վստահասել, որ խմում են ոչ թե սուրճ, այլ հատապտղային մորս։ Էդգար, իսկ դու թեյ ընպում ես։ Թեյ մանուկ ժամանակ շատ եմ սիրել, տարաբոլոր եղանակներին, հիմա հատկապես ձմռանը ինձ համար շատ ակտիվ շրջան է թեյի համար, կարող եմ երկու բաժակ անգամ խմեմ մի արդյունքից։ Բայց տաք չէ։ Տաք անպայման։ Այո, ճիշտ ես անում, որ տաք ես ընպում, քանի որ հարգելի հեռուստադիտողներ, չի կարելի խմել սառը թեյը, այն շատ վտանգավոր է ձեր օրգանիզմի համար, ճապոնացիները անգամ համեմատել են, որ երեկվա թեյ նոցից վատ է կծում, այնպես որ, այո, ոչ մի դեպքում սառը թեյ։ Իսկ սառը սուրճեր, որ վաճառվում են, գուցե դրանց մասին չէ խոսքը, գուցե նրանք ինչ-որ հատուկ տեխնոլոգիա։ Իհարկե դրանք առավել ևս ինձ թվում է քիմիան շատ է, բայց ամեն դեպքում սառը թեյը նույնպես ճապոնացիներ։ Օրինակ վերջերս մեր հայրենակցի մասին հաղորդում էի նայում, Argo թեյ բրենդը դարձել է ինքը համաշխարհային արդեն, և ասում էր, որ շատ օգտակար է, հենց ինքը բերում էր քիմիական, այսպես ասած, քիմիական բաղադրությամբ գազավորված ըմպելիքների հետ համատություն էր բերում, և ասում էր, որ մարդիկ կհասկանան վերջ-վերջը, որ նրանք են թունավոր, և սա շատ օգտակար է, այսինքն ինչ-որ տեղ մի քիչ վիճելի է, այո իհարկե վիճելի է, դա ինչպես է պատրաստվում, այո բնականաբար, և հաջորդը հարգելի հեռուստադիտողներ, մեղրի հետ կապված է այս փաստը, մեղրի ամենահին անոթը հայտնաբերվել է 1922 թվականին Հովարդ Քարթերի կողմից Թութանհամոնի գերեզմանը տանը, և կենսաբանները փորձաքննության են տարել այդ մեղրը, և պարզվել է, որ այդ մեղրը օգտագործման ենթակա է։ Իսկ դու թթու կաղամբ սիրում ես։ Ոչ։ Ոչ։ Ափսոս, որովհետև թեև դու դրա կարիքը չունես, բայց ամեն դեպքում իմացիր, որ այն կազմվածքի համար շատ օգտակար է, այրում է ճարպերը, ինչպես նաև սև շոկոլադը հետաքրքիրը, որ օգտակար է, այն գլյուկոզայի հաղորդում, եթե ուտելուց առաջ ընդամենը 1 սալիկ ուտեք, և վերջապես չգիտես ինչու, բայց յուրաքանչյուր սնունդ ավելի համեղ է դառնում, երբ այն ուտում ես ուշ երեկոյան ուտում ես։ Այո, իհարկե գիտակցելով, որ շատ սխալ է, վնասակար է մեր օրգանիզմին, թերևս ինձ թվում է աշխատանքից է կախված, մարդիկ ուշ ժամի վերջացնում են և ստիպված պետք է ուշ ժամի էլ ուտեն։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, այժմ մենք կբացենք այսպես ասած ամենից շատ այդ բաժինը, և այսպիսով ամենից շատ կարտոֆիլ ուտում են պարագվայցիները, յուրաքանչյուր բնակիչ տարեկան ուտում է 225 կիլոգրամ կարտոֆիլ։ Ամենի շատ ճակար օգտագործում են Կոստարիկայի բնակիչները, յուրաքանչյուր շնչին տարեկան բաժին է հասնում 60 կիլոգրամ շաքար։ Իսկ ահա ամենից շատ միսթ, հարգելի հեռուստադիտողներ, օգտագործում են Նոր Զելանդացիները, յուրաքանչյուր բնակչի տարեկան բաժին է ընկնում 117 կիլոգրամ միս։ Ամենից շատ գարեջուր են խմում չեխերը, նրանք տարեկան խմում են յուրաքանչյուր մարդ 126 լիտր գարեջուր։ Դրա համար էլ նրանք ավելի շատ գեր են։ Այո։ Այո, դե գարեջուրը հիմնականում ասվում է, որ ամենաշատ հորմոններ արտադրող խմիչքն է։ Նաև գիտեմ, որ շատ վնասակար է, հատկապես տղամարդկանց համար։ Այո։ Եթե չհաշվում է։ Այո, այնպես որ ամենից շափի մեջ է գեղեցիկ։ Հաջորդը, հարգելի հեռուստադիտողներ, ալկոհոլի մեծ բաժինն ընկնում է հարավային Աֆրիկա սպիտակամորթներին, նրանցից յուրաքանչյուրը տարեկան խմում է 8.2 լիտր մաքուր սպիրտ։ Անգլիացիներին կարելի համատել երեխաների հետ, որովհետև երեխաները շատ են սիրում կոնֆետեղեն, և անգլիացիները աշխարհում ամենաշատ կոնֆետամոլներն են, նրանք տարեկան 14 կիլոգրամ կոնֆետ են ուտում։
Այո, այստեղ ես բացահայտում արեցի, ճիշտ է, հայերը շատ են սիրում սուր ճմպել, բայց շվեդները ոնց որ թե ավելի շատ են առաջ ընկել, քանի որ աշխարհում հարգելի հեռուստադիտողներ, ամենից շատ սուրճ օգտագործում են շվեդները, ամեն մի շվեդի տարեկան բաժին է ընկնում 12 կիլոգրամ սուրճ։ Իսկ աշխարհի ամենաջրամոլ ազգը ամերիկացիներն են, նրանք օրական սպառում են 2.1 միլիոն տոննա ջուր միասին բոլորի իհարկե։ Ահա, իսկ այս հետաքրքիր փաստը ինձ թվում է կհետաքրքրի շատ-շատերին, քանի որ հյուրերին ամենամեծ ճաշաբաժինը մատուցվում ընդույնների հարսանիքում։ Խաշած ձվերը դրվում են ձկան փորի մեջ, ձկները եփած ճտերի մեջ, ճտերը եփած ոչխարների մեջ, իսկ ոչխարները ուխտի մեջ։ Դե, պատրաստ է այնպես, որ համեցեք ուտելու։ Եթե դուք շատ եք սիրում ձվածեղ եւ ձեր բարեկամները նույնպես սիրում են ձվածեղ ուտել, լավ կլինի, որ դուք ջայլան պահեք, որովհետեւ շատ ավելի թեթև կնստի ձեզ վրա։ Մեկ ձվով կարելի է 20-ից 25 հոգու համար ձվածեղ պատրաստել, որովհետեւ ասում են մեկ ջայլամի ձուն 20-ից 25 անգամ մեծ է հավի ձվից։ Ահա։ Այսպես գերդասանում նստում եք եւ մեկ ձվով ձվածեղ համտեսանում։ Այո։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, շարժվենք առաջ։ Դուք մնացեք իհարկե Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ գեղեցիկ երաժշտական կատարումից հետո վերադառնալու ենք տաղավար։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս հարգելի հեռուստադիտողներ, օրը գեղեցիկ է սկսվել, քանի որ դուք միացել եք Ֆորտունա Մարզայինին, իսկ մենք էլ փորձում ենք այստեղից ձեզ մատուցել հետաքրքիրը եւ գեղեցիկը, եւ այսպես ասած շարունակում ենք սննդի հետ կապված թեմաները, եւ այս բաժնում ենք ձեզ ներկայացնելու մի շատ հետաքրքիր նյութ։ Իհարկե բոլոր մարդիկ սիրում են, ինձ թվում է գրեթե բոլորը սիրում են միմյանց հետ ժամանակ անցկացնել եւ հատկապես ինչ որ ուտելու միջավայրում, եւ արդեն ժամանակները փոխվել են եւ շատ հաճախ հավաքվում են ոչ թե ինչ որ մեկի տներում, այլ հանրային սննդի այդ օբյեկտներում, ռեստորաններում։ Եվ հետո ասում են ուտելը մարդկանց միմյանց հետ մտերմացնում է։ Այո, ես հավատում եմ դրան, մանավանդ համեղ ուտեստները, եւ այս բաժնում էլ հարգելի հեռուստադիտողներ կներկայացնենք հետաքրքիր փաստեր աշխարհի տարբեր ծայրերում գտնվող ռեստորանների մասին։ Եվ Ամստերդամում գործում է մի շատ հետաքրքիր ռեստորան, այնտեղ սեփականատերը այնպիսի օրենք է մշակել, որտեղ դուք չեք վճարում։ Վերջում մատուցողը չի բերում ձեզ հաշիվը, դուք վճարում եք այնքան, որքան ճիշտ եք համարում, եւ ասում են, որ այս ռեստորանը բարգավաճում է նոր ցանցերին, այսպես ասած ցանցը համալրվում է նոր ռեստորաններով, որովհետեւ մարդիկ շատ ավելին են վճարում, քան բավարար է։ Ռիսկային քայլ է եղել։ Ռիսկային քայլ է, բայց շատ դարքիր է, որ մարդիկ ամենայն դեպս երևի նաեւ հաշվին առել այնտեղի մարդկանց ձեռաբացություն, այսպես ասած, որովհետև եթե այնպես մի տեղ լիներ, որ մարդիկ չկամ լինեին, օրինակ Վանում բացվեր, Վանի մասին լեգենդ ունենք, որ ինքը շատ վանեցիները շատ այսպես ասած, բայց ինձ թվում է ինչ որ արումով նաև մարդկանց կրթել է, հենց այդ ռեստորանը կրթել է։ Շատ հետաքրքիր արժեհամակարգ եմ ճարել։ Ես կա Բրազիլիայում եւս կան հետաքրքիր ռեստորաններ, հարգելի հեռուստադիտողներ, համաձայն որի այնինչ դուք պատվիրել եք, դուք պարտադիր պետք է ուտեք։ Եթե ձեր պատվիրած կերակրից ինչ որ մի մաս դուք թողնում եք չկերած, ապա աննրանց ստուգանք է հասնում։ Հաճախորդին։ Այո, հաճախորդին։ Այնպես որ այն ինչ որ պատվիրում են, նրանք պետք է ուտեն։ Մեզ փոքր ժամանակ ասում են, ապս այդ կեր, որ գեղեցիկ լինի քո ապագա ընտրյալը, իսկ Բրազիլիայում կամ եթե չկերա գլխիդ կլցնեմ։ Այո, իսկ Բրազիլիայում էլ այդ կերպ են գործում։ Քուվեյթում շատ հայտնի են ծովամթերքով պատրաստված ուտեստները, սակայն արգելված է ազարտային խաղերը, նաև այնտեղի ռեստորաններում արգելվում է փակ ոստրեով բան մատուցել, որովհետև մտածում են, որ կարող են նրա մեջ մարգարիտ լինել, եւ դու դառնաս այդ մարգարիտի, այսպես ասած, տիրակալը։ Եվ այլևս չհաճախես։ Այո, շատ չկամնեն։ Ինչու՞ գուցե հենց մարգարիտը այդտեղ շահած դուրս գաց դու այդտեղ։ Այո, դա իրեն ձեռք չի տա։ Դրա համար էլ այդ քայլը կատարել են։ Կեր, եթե կարող ես այսպիսի խորագրով ակցիաներ անցկացնում ԱՄՆ-ում գտնվող մի ռեստորան, եւ այդտեղ հետեւյալն է խնդիրը, եթե մեկը հայտ ներկայացնի եւ ասի, որ ես կարող եմ 2 կիլոգրամ կշռող բիֆշտեքս ուտել, ապա նրանից գումար չեն վերցնում, եւ իհարկե շատ քչերին է հաջողվում այդ գրազում հաղթել։ Մենք հաճախ գնում ենք ռեստորաններ, որտեղ գուցե 300, 400, 500 տեղանոց սրահներ կան, բայց նաեւ կան շատ փոքր ռեստորաններ, եւ
աշխարհի ամենափոքր ռեստորանը գտնվում է Ֆինլանդիայում։ Ընդամենը 1 սեղան, 2 աթոռ։ Ա հրաշալի է, քեզ զգաս ինչպես քո տան ուղակի ավելի լռության մեջ։ Իսկ Մալդիվներում եւս կամի շատ հետաքրքիր ռեստորան հարգելի հեռուստադիտողներ, Ստորջիրիա ռեստորան, այն 5 մետր խորության մեջ է գտնվում եւ այնտեղից կարելի է տեսնել հրաշալի տեսարաններ, բազմաթիվ ջրային տեսարանների մինչեւ անգամ կետերի։ Ռեստորան երկնքում Բրյուսելում երկրի մակերևույթից 50 մետր բարձրության վրա է գտնվում ռեստորանը։ Այստեղ կարող են տեղավորվել 22 մարդ, ամբողջ ռեստորանը կշռում է 2 տոննա 200 կիլոգրամ։ Չէ, ես երևի իսկապես գնամ ԱՄՆ, քանի որ այնտեղ կա եւս մեկ ռեստորան, որ ինձ շատ դուր եկավ։ Այդ ռեստորանում ոչ մի առանձնահատուկ բան չկա, միայն մեկ փաստից, այնտեղ չի կարելի խոսել։ Եվ տնորենը որոշել է, որ ստեղծի այո այնպիսի վայր, որտեղ մարդիկ գնան եւ զգան լռությունը։ Հրաշալի է, գնաս բայց մի քիչ հակասական է, որովհետեւ մարդիկ հենց գնում են ռեստորան շփվելու, խոսելու համար։ Թե չէ միայն գնաս հաց ուտես, միայն հաց ուտել կարող ես քո տանը։ Չէ, բայց պատկերացնում ես, այստեղ մենք գնում ենք եւ աղմուկ, աղաղակա, չէ, բոլորը խոսում են, խոսում են։ Իսկ այնտեղ գնաս հանգիս, նստես, ուղակի վայելես եւ խոսքով գրադարան է դա։ Գրադարան, որտեղ նաեւ ինչ-որ բան եմ ատում։ Ամստերդամի at en meo ռեստորանը, երևի en meo meal ռեստորանը հայտնի է միայնության իր անսովոր կոնցեպտով։ Այս հաստատությունում կարելի է միայն մեկ տեսակի մեկ տեղանոց սեղաններ պատվիրել։ Ռեստորանի հիմնադիր և դիզայներ Մարինա Վան Գորն ասում է, այս ոչ ավանդական դիրքորոշումը մարդկանց հնարավորություն է տալիս փորձել, թե ինչպես է լինում միայնակ ճաշելը։ Իսկ հա Թայլանդում հարգելի հարցակումներ։ Դա նախորդի պես է, որովհետև այստեղ չեն ում հետ խոսեն։ Միայնակ ալնացնում են, չեն խոսում։ Իսկ հաջորդը հարգելի հեռուստադիտողներ, Թայլանդում գտնվում է Թրջնի Բույն անունով ռեստորանը, որտեղ այցելուները հնարավորություն են ստանում գեղեցիկ բնապատկերներ վայելել, քանի որ հենց ռեստորանը ծառի վրա է ստեղծված։ Այն գետնից 4.8 մետր բարձրության վրա է գտնվում, իսկ մատուցողներն էլ հետաքրքիր է, չէ՞, թե ինչպես են հասնում այդտեղ, եւ ես կբավարարեմ ձեր հետաքրքրությունները, նրանք պարաններով են մատուցում հաճախորդներին։ Մեզանի շատերի համար տարօրինակ է ինչ որ բան անել եւ հանգիստ նստել երկրաշարժի ժամանակ, բայց կա հատուկ մտածված ռեստորան, որտեղ մարդիկ հենց գալիս են երկրաշարժի ժամանակ, հաց ուտելու ժամանակ եւ ինչ-որ շփվելու եւ ընդհանրապես ռեստորան ասվածը վայելելու հենց երկրաշարժի ժամանակ։ Disaster Cafe սրճանում մարդիկ վճարում են նրա համար, որպեսզի ճաշեն 7-ից 8 բալ ուժգնությամբ երկրաշարժի ժամանակ։ Ավելին, այստեղ սեղանները մի քանի շաբաթ առաջ են պատվիրում։ Առայժմ սրճանի այցելուներին հաջողվել է խուսափել լուրջ վնասվածներից։ Այսինքն արհեստական կերպով է երկրաշարժները։ Հավանաբար իմ կարծիքով այնպեսի գոտի է, որտեղ հենց երկրաշարժը լինում, որովհետև այդտեղ շենք չի մնահատուկ կառուցեն եւ անդադ այդպես։ Չէ, ոչ թե քանդվի, այլ արհեստական ճանապարհով միգուցե նրան կարողանան շարժ ստեղծել, որպեսզի 7-ից 8 բալ երկրաշարժի տպավորություն թողնի։ Դե տարբերակ է հարգելի հեռուստատեսողներ, մինչև չգնանք չենք բարձի։ Իսկ հա չինական Սինին Լեռնանցքում գտնվում է մի ռեստորան, որը բացի սննդից հաճախորդներին առաջարկում է նաև գեղեցիկ ժայռապատկերներ, որովհետև նրանք գտնվում են հենց ժայռերի վրա։ Հարկ է նշել, որ այս հաստատությունը թույլ նյարդեր ունեցող անձանց համար չէ։ Ինչ-որ սա եւս ռիսկային է։ Այո, եւս մեկ ռեստորան Նյու Յորքում, որ նույնպես թույլ նյարդերով մարդկանց համար չէ։ Նյու Յորքի Թրաբեկ թաղամասում է գտնվում Նինդիայով ճապոնական ռեստորանը։ Բացի համեղ սննդից, ռեստորանը կրակով եւ քունգ-ֆուով հնարքներ դանակներով մատուցողներ է առաջարկում։ Եթե ձեզ պատից կախված զինված նինդիաներ են դուրս գալիս, ապա այս ռեստորանը հենց ձեզ համար է նախատեսված։ Այո, շատ հետաքրքիր էին ինձ թվում է։ Դե մենք էլ կցանկանայինք մեզ մոտ էլ այդպիսի մի հետաքրքիր բան լինի։ Գոնե մեկ անգամ առնվազն լինենք այս ռեստորաններից մեկում։ Գոնե մեկ անգամ։ Դուք եւս հարգելի հեռուստադիտողներ, կյանքում ինչ վայելք կա, ցանկանում ենք, որ այդ բոլորից վայելեք, իսկ այժմ մենք գեղեցիկ տեսանյութ պետք է դիտենք Էդգար եւ այո, տեսնենք թե ինչ տեսանյութ է։ Thank you.
Կարո Պետրոսի Հայրապետյան, ծնվել է 1942 թվականին Երևանում։ Կարո Հայրապետյանի ծնողները Պետրոսն ու Հրիփսիմեն ապրել են Արևմտյան Հայաստանում։ Այնուհետև նրանք տեղափոխվել են Ֆրանսիա, որտեղ հանդիպել են եւ 1933 թվականին ամուսնացել։ 1936 թվականին նրանք տեղափոխվել են Հայաստան, որտեղ էլ 1942 թվականին ծնվել է երկար սպասված զավակը։ Նրանք ընկել են Պետրոսի հոր Կարապետյան ունով։ Կարոյի երաժշտական տաղանդը դրսևորվել է արդեն մանուկ հասակում։ Նա բազմաթիվ գործիքներ է նվագել, դա ծնողներին դրդել է որդուն տանել ջութակի դասերի, հատկապես մի ջութակահարի մասին ֆիլմը դիտելուց հետո։ Երաժշտական կրթությունը Կարոն ստացել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում, հետո ուսումը շարունակել Մոլդովայում։ Վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն եւս մեկ անգամ Ֆորտունա մարզայինը ընտրելու համար։ Հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել նաեւ օնլայն հարթակներում 3w.fortunatv.am եւ մեր YouTube-յան կայքեջը Fortuna Mag TV, այնպես որ միշտ հետևեք մեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա ներկայացնում ենք շատ հետաքրքիր մրցույթներ ուտելու հետ կապված։ Մենք ախորժակի հետ կապված կարող ենք խնդիր ունենանք, օրերով չուտենք կամ երբեմն ուտելուս համարենք, որ մի քիչ ինչ-որ բան մի քիչ չափից ավել ենք ուտում եւ ասենք, օհ, այսքան ինչպես կարողացա ուտել, բայց մարդիկ կան, որ ուտում են շատ ավելին, քան բավարարը եւ զարմանալու աստիճան, եւ հիմա ուզում ենք ներկայացնել ամենահետաքրքիր եւ տարօրինակ ռեկորդներ ուտելու հետ կապված։ Ամեն տարի հունիսին Նոր Օրլեանում տեղի ունենում ոստրեներ ուտելու աշխարհի առաջնություն, ինչի հաղթողը ստանում է $1000 մրցանակ։ Օրինակ 2011 թվականին Պետ Բերտոլետին 8 րոպեում կերել է 468 ոստրե։ Իսկ ոստրեն էլի հասկանալի է, բայց ես, քանի որ սխտոր չեմ սիրում, ինձ համար մի քիչ այսպես, չգիտեմ, տարօրինակ է, ինչպես կարելի է մասնակցել այդ մրցույթին, որը տեղի է ունեցել 2014 թվականին, հարգելի հեռուստադիտողներ, այո, սխտոր ուտելու մրցույթ, Անգլիայի Դորսեթ դքսությունում է տեղի ունեցել, եւ Դեվիդ Գրինմենը 1 րոպեում 33 ատամ հում սխտոր է գերել եւ համարվել է այդ մրցույթի հաղթողը։ Ահա թե ինչ, բայց կարծում եմ հիվանդանալու հետ կապված նա խնդիր չի ունենա։ Այո, նա խնդիր չի ունենա, սակայն հաջորդիվ մեր այն ինչ որ մենք ներկայացնենք, այն նրանք որ հաստատ կունենան։ Հուսամ չեն ունենա։ Հուսամ չեն ունենա։ Եղինջ ուտելու մրցույթը եւս տեղի է ունենում Անգլիայի Դորսեթ դքսությունում, մասնակիցներն ուտում են եղինջի տերևներ։ Այո, Դորսեթ դքսությունը երևի թե այդպես մրցույթներ կազմակերպելու հատուկ վայրը։ Եվ հաջորդը սունկ ուտելու մրցույթը տեղի ունեցել հարգելի հեռուստադիտողներ Փենսիլվանիա նահանգում, եւ այսպես է եղել, որ կհաղթի նա, ով 8 րոպեում կուտի 4 կիլոգրամ տապակած սունկ, եւ իհարկե եղել է այդպիսի մարդ, ով կերել է 8 րոպեում։ 2008 թվականին ապրիլին Թիմ Յանուսը համաշխարհային ռեկորդ է սահմանել 6 րոպեում ուտելով 141 սուշի։ Իսկ ահա մայոնեզ ուտելու մրցույթը տեղի ունեցել, որը որ նշում են, որ շատ վտանգավոր կարող է լինել։ Թերևս այդ հաղթողը կատարել է եւ Օլեգ Ժորնիցկին միանգամից կերել է 3.6 կիլոգրամ մայոնեզ։ Այ ինքը հաստատ խնդիր կունենար հետո։ Հաջորդ նույնպես կարծում եմ, մենք մեր երեխաներին օնակարկելու մենք ասում ենք՝ մի օրվա մեջ չի կարի, բալիկ ջան, այդքան շատ պահպաղակ ուտել, բայց ահա, տեսեք թե քանի պահպաղակ են գերել մրցույթի ժամանակ։ World Ice Cream Eating Championship-ի ժամանակ 2014 թվականին անցկացվել է Ֆլորիդայում Ջոն Չեստնատը 6 րոպեում կերել է 7.1 լիտր պահպաղակ։ Այո, Ջոն Չեստնատը երևի թե ախորժակի հետ կապված խնդիր բացարձակ չունի, քանի որ նաև սառնության հետ կապված։ Այո, քանի որ նա 8 րոպեում կերել է 380 ծովախեցգետին, այսինքն եւ պահպաղակի ռեկորդակիր է եւ ծովախեցգետին։ Այստեղ մարդ ունենք, որ կրկին կրկնում է ուրիշ առումով իր ռեկորդը, քիչ առաջ խոսացի պետ Բերտոլետի մասին, նա այս դեպքում նույնպես ռեկորդ է սահմանել։ 2010 թվականին այս կազինո Պոմպանո պարկում տեղի ունեցած առաջնության ժամանակ Պետ Բերտոլետին 6 րոպեում կերել է 2.6 կիլոգրամ թթու վարունգ։ Հա, իսկապես փորձում եմ պատկերացնել նրանց վիճակ, եւ ոչ մի կերպ չեմ կարողանում պատկերացնել։
Да, ինչ արած եւ հարգելի հարստադիտողներ 2004 թվականին Բրայան Դավիլդը 1 րոպեում 32 վայրկյան 1 րոպե 32 վայրկյանում կերել է 212 գրամանոց սոխը։ Այսինքն սխտորի ռեկորդը կատարվել է եւ սոխն էլ հետ չմնացել։ Եվ 2001 թվականին Դոն Լերմանը 5 րոպեում կերել է 113 գրամ աղի յուղ։ Իսկ հա հոտդոգ ուտելու մրցույթը է տեղի ունեցել հարգելի հեռուստադիտողներ եւ մրցույթը տեղի է ունեցել 2015 թվականին եւ հաղթող Matt Stone-ին 35 րոպե 40 վայրկյանում 5.7 լիտր պաղպաղակ է գերել, ինչպես նաեւ նա 5 րոպեում 182 շերտ խոզապուխտ է գերել։ Ահա այսպիսին էին մեր ուտողների ռեկորդները, ամեն դեպքում պետք է պահպանել չափը եւ կազմվածքը դա է, դա գիտես ինչ թվում է, եթե մենք էլ կարողանայինք, միգուցե մենք էլ մասնակցեինք այդ մրցույթներին, դե ուղղակի ինչ թվում է նրանք այդ տեսակի մարդկեն, ովքեր որ կկարողանան, կարողանում են։ Յուրաքանչյուր մարդ չի կարողանա։ Դա ինչ է, ինչի՞ում է կանում նրանց մոտիվացիան, գումարն է, օրինակ մի դեպքում 1000 դոլարն է, թե Ամերիկայի համար մեծ գումար չէ, թե ուղղակի առաջին լինելու, թե ազարտը, չգիտես, բայց ամեն դեպքում մարդիկ ամեն բանանում են, որպեսզի հասնեն այդքան շատ ուտելու ռեկորդը սահմանել հաղթողը ճանաչելու համար։ Այո, թերևս մենք կարող ենք մեզ վերապահել եւ խորհուրդ տալ, որ չի կարելի շատ ուտել, ամեն ինչ չափի մեջ ուտելով եւ մեր օրգանիզմը առողջ կլինի եւ մենք մեզ ֆիզիկապես եւ հոգեպես ավելի լավ կսկանք, եւ այսպես լավ զգալով էլ շարժվենք առաջ հարգելի հեռուստատեսողներ, քանի որ գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ կմիանանք մեզ հյուրասրահ բաժնում։ Բարելույս հարգելի հեռուստադիտողներ, գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում եւ մեծ սիրով կներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Ծանրամարտի ավագ մարզիչ Բորիս Պալյան։ Բարելույս։ Բարելույս, բարելույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Ուժեղ։ Մարտական։ Այո։ Վերամնդական հարց է, ինչպե՞ս են սկսում առավոտները։ Առավոտները գնում եմ զբոսայգին, Կայարանի, 3-4 կիլոմետր ման եմ գալի, 10 րոպե մարզանք։ Դուն իհարկե նախաճաշ։ Ընդհանրապես բոլոր ճաշերը մտնում են իմ ռացիոնի մեջ, էլի։ Հետո մարզադալիչ այդպես շարունակ։ Ահա, սպորտմենների համար հետարքիր սրանդակարգի հերթականությունը, առավոտյան պետք է այսպես հայերեն ասած պլոտնի ուտել, թե թեթև, ոնց է ճիշտ։ Հանրում ասում են առավոտը ճաշը դուք եք։ Ճաշիրը դուր ընկերոջ հետ, իսկ ընտրիկը դուր տշտամուտ։ Ահա։ Բայց դա ինչի վերաբերվում իհարկե, ինչպես տեսնում եք, իմը երկու մասի է բաժանված ուտելը, մեկը որ սիրում եմ, մեկը որ շատ եմ սիրում։ Այսօրվա մեր թեման եւս ընդի հետ է կապված եւ հասում ես նույնպես տարքիր կլինի, հետո նաեւ հաղորդումը կրկին նայել եւ հետաքրքիր օգտակար բաներ կարել։ Եթե սնունդի մասին խոսենք, դա ընդհանրապես ծառամարտիկի ռացիոնը, սնունդի շատ վիտամիններով հարուստ պետք է լինի, նաեւ պարապմենապներ, օրինակ 10-15 տոննա, նայած թե մի պարապմունքի ժամանակ բարձրացնում են 10-15 տոննա։ Դու պատկերացնու՞մ ես ինչքան էներգիա ավարտում։ Այո։ Դա պետք է անպայման նույնիս վերականգնվի, դրա համար պետք է վիտամիններով հարուստ։ Այնտեղ կալցի, հետո սրտի համար հարկավոր է անպայման այս բաներ խմել, որ սիրտն իր ուժը ստանա, իր ուժը։ Ալկոհոլը օգնում է թե վնասում։ Իհարկե վնասում։ Վնասում։ Ահա։ Եվ երևի թե գանք արդեն վաղ շրջանից, ինչպես եղավ սերը հատկապես այս սպորտացևը, միգուցե ծնողների ուղղորդումն է եղել, թե ձեր իսկ ցանկությունն է եղել։ Դե դա ես եղել է շատ դարեր առաջ, անցած դարի 60-ական թվականներից եմ եղել։ Հա։ Ուրեմն դե իմիկի է ծառամարտի, ես էլ փոքրուց սիրում այն տրակտորի անիվերկային դա է բարձրացնում բանն, ուշեմ ծառամարտի երեգյան գիլորներ, ուրեմն ասեմ, որ գիրովականում, ուշտեղ հարակրիսայում ծառամարտը, դասական ծառամարտը ներարգրել երեգյան գիլորդը, իմ մարդիչ է, եղեն են պարապողներ, բայց ոչ դասական ոճով, տեխնիկան, նոր պարապմունքի համակարգը բանը մերինա երեգյան վիլորդը, ու տվել է լավ հավականին անդամներ, ընդեղ Մխթարյան Արարատ կար, Կլեկչյան Դավիթ կար, Փանոյան Ֆրիդ կար, հետո ես մտա այդտեղ հավականին մարզիչներ, չեմպիոններ,
Союз Хейси, чемпион призовый, а не я не дарил. Вот так и царствен гнался. Вот так и спорабелен, шат каржаванакум, антамина ветрансун дарлем Хайастани чемпион. Это мисс Каракум турнир Хама Митвенакан, а те чемпион дарлем, а сник Союз Арю Каракум, Версейси Арзат. Это и как стакхаки морсунеш, и жамнак тимаин морсунеш. Динамо кар Спартак кар Аштан кар резервнеш. Чей кар чубастан кем петкеш. Так уже хвастаса. Тарайцун сето или барапеци. Мен ками газник Ашхабад хаме турнеш, хаме ценакан. А дере чемпион дараев и марзакан карьеран, он сул артен авартвенс. Хангар мне врасваска. Анца маршакан мечтостери, маршакан артин ашхатанки. Довольно базматив, она пытается чемпионеть. Европей чемпион, барсенакаки не им тавил. Энжаманакка цесны, камбна чемпион призорный не им тавил. У вас не вуж, Гараклисай, Патмичан меч. Харалисай подучан, харалисай кирюкан, а раньше медали европейц, им сам набили, гнацелинг, кошисек харака, Словакия, а раньше медали европей, им сам, малумян варта. Шнар хавормэнг. Шнар галицун, у это мибан иласнем ес, несумин таваканин, ес, анапетсян батаннери, хаваканин мардишней, у хакакан спорти меч, Хайкакан спорти меч. Арачи анкам тимаин мэнк унэцанк хахтанак Италияй лигнану кагакум. Да, тваболи ча, я чес ка мора насэли. Это аркире, хнарабор е бацатрэл айн згацугутюны ерп тэснумэс ко сани хахтанак, ефор чемпион ес таликам ко анзаган хахтанак, инч аврун нэн галис? Да, барэо чес карабасы, да мне карабы згал. Այդ պայն է, երբ որ շատ լաղը մասակցում, ոնց որ ոտ հումեղն ես, չես զգում, մեկ է նա կարող է թե նչոր ճմտերն է, էլի չես զգա, ապրում ես սանի հետ, ու են ժամանակ ես նստնույր եք թվականին, են ժամանակ Եվրոպայի պատանում Уремен тагас арене, и то мек стакан крепесинг, вот уж марсун херака. Это каши чемпионе, чемпионе зиот кило ауиларов. Это вот сорте, дастен интайнери кишек, там че киши, а величист, дежвареш. Мек утвардили на сун таваканин, пару помек. Мне дворе спортом, Мичанском. Чикар, Лошиман Чикар. Мичанском дворе, и бьем артака, банда пауста, он дых парат минг. И люди, ман Чикар. Это как локомотив, он далече, он дых, замер, вец метеш, бануниш, барсусун, арастава, так сумет, ищем, банин, чари, варран, салярка, и варрум, зоровиран, так остумеш. Մենք այդ արեցինք, որ չկորչի ծարամարդը ու պարկասով, այդ երեխը այդ նում պարապած երեխեքից, ունակ իմ տղամպալյան արինը, թումանյան արմինը, ուրեմ են ստելից գնած Ռուսաստան, չորս ամիս հետո նա դարավ Եվրոպայի չեմպիոն և ռեկարդմեն, երկու հատ ռեկորդ դրեց, հրում և գումարի ունեց, ու դարավ չեմպիոն դարավ, շատ դժվար է ստեղ, ու մեկ հետ չկործեց ինգել հետ կորիզը, արդեն դու Մոլումյան Վարդան, Վարդանյան Ալմեն, դրանք մենք որ լիգնանում դարանք չեմպիոն, դեղից երկու կաշային իմ սանրեն էին Ալմեն Վարդանյանը, ու հետո Մոլումյան Վարդանը, Ալմենը չորդ դեղնգավ, ուշեմ իրանց բանը դրեցին, էլ լուման ներդրեցին, հետո արդեն էլ եղան, իրարկի հավականի մարձվանը երեխեք տվեցինք, ացյան կարին էր, անդեղ մի մրսումներին ուրեմ են 2012-2012 թվականին
Республикам Ерекат чемпион тавеси, Бепанянныш, Харусимнан Аленныш, Микель Вана, Вадасан Эдмона. Ни мрстман Ерекат чемпион, Ерекат Аваканы Антам, Хорис Еркусы Генацин Европа Клэпеда Кавак, Нерец Веадарсав Арсатый Медалов, Эдмон Бадасаряна. Иск Харусимнан Алене, Мардичи Схалиц, Ингав Чорортех. Կներես Էդգար, իհարկե մեր ուսուցիչներից մենք սովորում ենք այնպիսի բաներ ստանում ենք, որ հետո կյանքի ընթացքում զգում ենք, որ հենց մենք ենք կիրառում։ Ինչն է եղել ձեր մարզիչի կողմից ձեզ տրված, որ այժմ դուք կիրառում եք ձեր սաների նկատմամբ։ Իմ մարզիչի կողմից տված շատ բան է, նախ դասական պարապելը, պլանիրով կարած պարապելը, հետո բարությունը, շատ բարի մարդ է մարզիչը, հետո պետք է սանը ինքս գրել, ինքը Демек, меня кушума мордиш манкаварш. Минк, минак, навуш, хоть минк чинкра буду индарсенинг, Европа и камаштай чемпионы, и камашкай призывные че. Базу минкар минк, вы получите скатринг, дарсенинг арош, и нормал тага, дастя киле, инсума дартин, дартин горзе. Дартин ничего бан минкарили. Иск дарти му махчик неркан? Кан, кан ашчик неркан, парапумен, Ունեն մասեն, որ մեզ նույն մարդիշների մոտ են պարապում, Գրիգոր Առաքելի մոտ են պարապում, բայց առաջի աղջիկը, իրովականում իմ մոտ ապարապել, լիլիտը, ծանամարդց ընդունվեց, իսիտուտ ընդունվեց, մանկավարժական ֆիզկուլտի բաժինը, ծանամարդի ծկնությունը լրիվ 20 բարով հավաքեց տվեց, հետո ամուսնացա, խստությունը կարևոր գործ ունի մարզչական գործում, թե եթե պատասխանատություն ունի մարզիկը, ուրեմն պետք է լինես խիստ, բայց արդար, անպայման, դիսցիպլինան առաջ է հերթում, դա մեծ գործ ունի, դա կարևոր գործ ունի. Պաստորին, Զավակ նույնպես ընտրեց Հայկի ճանապարհը, միջամտեցիք թե իր ցանկությամբ? Չէ, ես առաջարկեցի, 10 տարեկանից ուրեմն պարապեց, ուրեմն Արենա երկու անգամ գրել է Кубок Балтики, чемпионат Дарел, Ерик Анкам Крейла Рассия Ярашмичуна, Ерик Рекорд Саманилов, Ашхарун, Кептаун, Кавакун, Йорум, Ашхарун Ярашмичуна, Кашов Крейла Ерортерин. Ինքը միջազգային կարգի սպորտի վարպետա, հիմա էլ զբաղում է մարզչությամբ։ Եվ իհարկե շատ դժվարին ճանապար է կանցել, և այդ ճանապարին հովանավորներ եղել են։ Ես ուղեր կարեմ միատ անշրախանդի հերաշկ ազնարովության համ ասեմ, որ ինչ-որ ես իրան չեմ խնդրել, ինչ-որ բան, ես չեմ ես իրեմ խնդրել ընդհանապես, որ եկեք իմ ես օգնեք, ինքը իմացավ, որ թե լավ երեխեք, կանախ երեխին բերեց, իր հավակեց, իր գլուխ, նստեց, ծանամարդիկներ լավ են իլի հացուտում, լավ հաստվեց, լավ ամեն ինչ, ինչ էր եղի լավ նախկին մարզիկ, չէ, բրսկամարդա պարապել, դա Փելեշյան Արկազին, ավականու անդամ Փելեշյան Արկազին է, ու հետո ինչ հարց է թե էրնում էր, մրցումա, նաք դիպլոմն բերում էր երեխանց նվերներ տալի, ովոր գնում էր Հեսպուբլիկայում լատուս էր գալի, էլի ինչ-որ, հետում բայդ ուժեղ հարցով մեզ օգնեց շատ, մենք շոգեբանիս չունենք, իդուք պատկերացնում եք ծարամարդ եկարան շոգեբանիքի, դա կատաստրոֆա է, մեզ ընդեր սպասում է շոգեբանիս էլ արդեն վարած, թեր, մրքերը, մեզ ու, ինչ է առայսուշ… Սա համարդին է վերաբերում շոգեբանիքը, բոլորին… Չէ, բոլորին, սկսած երևի շախմատից բոլորին, նա մարավան ծալամարդին։ Իսկ ինչով է օգտակար։ Մկանը, իվ որ պարապ մեզ ձգվում է, իսկ ձիկ, մկանը սնունդը լավ չի ընդունում, ասինքն ուշը վերականգլում եմ, ուգնեք շոգեբանիք մկանը պապկում է, պապկ մկանը սնունդը շուրը շուտ արդեն ընկալում, ասինքն վերականգնում է
ավելի արագացնում։ Եվ իհարկե խնդիրներ եւս կլինեն, մի փոքր էլ երևի թե խոսենք խնդիրների մասին, ինչ խնդիրներ։ Ուրեմն խնդիրը համար 1 խնդիր է։ Հայաստանի նա Կեշմացինի գյուղերում, շատ գյուղերում ծանամարտի մարզադահլիճներ։ Ոչ մի մարզադահլիճ մեր ողբալի տես չունի, ոնց որ մեր մարզադահլիճն է։ Ես սպորտի պալատի մասին եմ խոսքը։ Ոչ, ծանամարտի դահլիճի, սպորտի պալատի մոտ է։ Ուրեմն ես ասում եմ մեր երեխեքը, ես իրան ցավը տանեմ, ապեն իրանք, որ գոնե այդ ձմեռը վռան ենք վռում, մի այդ վռան, մի այդ բաթ վռան, վերջ, գալիս էլի տես պարապում են, այդտեղից էլի մենք տալիս ենք ռեսպուբլիկայի չեմպիոն ենք տալի, բայց այդքան եկար չի կարա շարունակվի։ Եթե խոսք ունեք ասելու մեր սիրելի հեռուստատեսողներին, կարող եք ասել։ Ես ձեզ նախ ես շնորհակալություն Ֆորտունայի համակարգից, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ես ձեր հաղորդումները միշտ, միշտ ձեր հաղորդումները լուրից բռնացած, ես նամարվանդ առավոտը Ջերմասյանը, քանի Ջերմասյանը, ոչ ամեն ինչում ես ձեզ ունկնդիրն եմ, ձեզ եկրապագուն եմ։ Շնորհակալություն, և հարգելի հեռուստադիտողներ, շարժվենք առաջ, մնացեք մեզ հետ, Վարկյաններ անցք վերադառնանք տաղավար։ Իսկ այժմ դադարեց սիրելի հեռուստադիտողներ, քիչ անց կսպասենք, որպեսզի միանանք մեզ և միասին գնանք առաջ։ Մնացեք մեզ հետ։ Եվս մեկ անգամ մեծ սիրով ասում ենք բարի լույս և բարի առավոտ, այս բաժնում ձեզ ներկայացնելու ենք հետաքրքիր փաստեր մեր օրգանիզմի մասին, այնպես որ մնացեք մեզ հետ և դուք եվս կտեղեկացվեք այդ հետաքրքիր փաստերի մասին։ Ամենամեծ ներքին օրգանը փոքր աղիքն է, երկու աղիքներից փոքր կոչվածը 4 անգամ երկար է չափահաս մարդու միջին հասակից, եթե այն հետ ու առաջ ոլորված չլիներ, ապա չէր տեղավորվի մեր որովայնի մեջ։ Այո, աստված շատ հետաքրքիր է ստեղծել մարդուն և մի ամբողջ գործարան է աշխատում մարդու մեջ, որպեսզի մեր այս գիտակցությունը և ամեն բան ճիշտ դիրքի դա պահպանի։ Կներես Էդգար, մեկ որ այսպես ասես խորանում ես այդ ներքին օրգանների մասին, մտածում ես լավ, ինչպես են բոլորը անխափան իրենց գործը կատարում։ Եվ շատ հետաքրքիր։ Իրապես շատ զարմանալի, ինձ համար հատկապես զարմանալի է եղել իմունիտետի հանգամանքը, գործոնը մարդու մեջ, որ նա ամեն բան անդադ պայքարում է, այլ ֆունկցիան դրված է այնպես, որ նա ամեն բան անի, որպեսզի պաշտպանի մեզ և վնասված բաները վերականգնի։ Եվ այսպես հաջորդ միտքը սրտի մասին է, սիրտը բավականաչափ ճշում է ստեղծում, որպեսի արյունը ցայտի։ Զարմանալի չէ, որ մենք այդքան հեշտությամբ լսում ենք նրա զարկերը, արյունն ամբողջ մարմնին արագ ու արդյունավետորեն մատակարարելու համար պահանջում է բավականին մեծ ճնշում, որն ապահովելու համար սիրտն ու նախասրտերի հաստ պատերն ուժեղ կծկվում են ու արյունը մղում դեպի մարմնի տարբեր մասեր։ Իսկ ահա հաջորդ հետաքրքիր փաստը, հարգելի հեռուստադիտողներ, ստամոքսի մասին է, և ստամոքսում գտնվող թթուն կոչվում է հիդրոքլորաթթու, և այն կարող է քայքայել ոչ միայն պիցա, այլ նաև տարբեր մետաղներ։ Իհարկե ստամոքսի այդ այսպես ասած ուժը ստուգելու համար պետք չէ որևէ մետաղական միջոցներ օգտագործել, ամեն դեպքում իմացեք, որ այն այդքան հզոր է։ Մարդ ունի մոտավորապես 60 000 մղոն արյունատար անոթ, որպեսզի ավելի լավ պատկերացնենք նրա երկարությունը, ասենք, որ երկիր մոլորակի տրամագիծը ընդամենը 25 000 մղոն է երկարությունը, եթե արյունատար անոթները իրարից հետո շարվեին, երկու անգամ կգերազանցեին երկրի շուրջ երկարությունը։ Այո, սա եւս իսկապես ինձ համար շատ հետաքրքիր փաստ է, իսկ հաջորդն այն է, որ ամեն 3-4 օրը մեկ մեր ստամոքսը ձեռք է բերում նոր ներքին պատ։ Եթե ստամոքսի պատերը շրջապատող լորձանման բջիջները անընդմեջ չփոխարինվեն նորերով, ապա ստամոքսահյութը կոչնչացնի դրանց։ Խոցեր ունեցող մարդիկ գիտեն, թե որքան ցավոտ է, երբ ստամոքսաթթուն դիպչում է ստամոքսի այդ պատերին, և երևի թե նրանք ավելի շատ են զգում այդ ցավը։ Երկին իմունիտետի հետ կապված մի բան է, որ վերարտադրվում է։ Իսկ ահա թոքերի մակերեսը թենիսի կորտի չափ է։ Արյունը արդյունավետորեն թթվացնող ապահովելու համար թոքերը պարունակում են հազարավոր ճյուղավորող բրոնխներ ու փոքր խաղողի հատիկի չափի ալվեոլներ։ Իրենց հերթին դրանք պարունակում են միկրոսկոպիկ մազանոթներ, որոնք փոխանակում են թթվածին ու ածխաթթու գազ։ Թոքերի մակերեսը որքան մեծ լինի, այնքան այդ փոխանակման իրականացումը
հիշտ կլինի։ Իսկ հաջորդը կապված է կնոջ սրտի հետ, քանի որ կնոջ սիրտը ասվում է, որ ավելի արագ է բաբախում, քան տղամարդունը։ Սա թերևս պայմանավորված է նրանով, հիմնական պատճառը, որ կանայք կազմվածքով հակված են ավելի փոքր լինելուն և արյունը մղվում է դեպի ավելի փոքր ու քիչ զանգված, բայց երկու սեռերի սիրտը կարող է բավականին տարբեր աշխատել, հատկապես երբ որ սրտի կաթված է արդեն տեղի ունեցել նրանց մոտ։ Կարծում եմ կնոջ սրտի աշխատանքի ակտիվությունը նաև կապված է նրա մտքի հետ, որովհետև կինը անհանգիստ է իր տեսակով, անընդհատ մտածում է, ինչ անեն, դրա ուղղը անընդհատ շարժման մեջ է։ Այո, եւ այդտեղից նաև ազդակներ է ուղարկում ուղեղը սրտին, որ արագ աշխատիր, շատ կարևոր գործ է։ Այն կկատարում է մի գործ, սակայն նրա ուղեղը արդեն հետոյի հետ է կապված, թե հետո ինչ պետք է լինի։ Այո։ Եվ դիտնականները հաշվարկել են լյարդի մոտ 500 գործառույթ, լյարդ ամենաշատ աշխատող, ամենազբաղված ու ամենամեծ օրգաններից մեկն է։ Դրա գործառույթներից են արյան կարմիր գնդիկների քայքայումը, լեղու արտադրումը, պլազմային սպիտակուցի սինթեզումը, դետոքսիֆիկացիան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ այս փաստը, որը որ ես կներկայացնեմ, հասուն մարդու հետ է կապված, աորտայի տրամագիծը հավասար է մոտավորապես պարտեզային փողրակի տրամագծին, չափահաս մարդու սիրտը մոտավորապես 2 բրունցքի չափ է եւ հետեւաբար աորտայի չափը նույնպես մեծ է։ Սարկերակը պիտի լինի այդ չափ մեծ, քանզի այն ամբողջ մարմինը թթվածնով հարուստ արյամբ պիտի ապահովի։ Եվ վերջապես ասանք երիկամներին, երիկամային գեղձի չափը կյանքի ընթացքում փոփոխվում է։ Տեղակայված լինելով երիկամներից վերև դեպի աջ մասում, այս գեղձերը արտադրում են ստրեսային հորմոններ, օրինակ ադրենալինը կամ կորտիսոլ։ Սաղմի ձևավորման 7-8 ամսում գեղձերը գրեթե նույն չափի ունեն, ինչ երիկամները։ Ծննդի ժամանակ դրանք փոքրացված են լինում ու շարունակում են փոքրանալ կյանքի ընթացքում, իսկ ծերության ժամանակ դրանք հազիվ տեսանելի են լինում։ Եվ այսքանով էլ սահմանափակենք այս բաժինը, հարգելի հեռուստադիտողներ, մենք փորձում ենք ձեզ մատուցել հետաքրքիրը, հուսով ենք ձեզ իսկապես հետաքրքիր է լսել, և չենք մոռանում յուրաքանչյուր աշխատանքային օր միանում եք ֆորտունամարզայինին, և Էդգար, մենք միասին ինչ ենք ասում? Չգիտեմ։ Դե ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, Էդգար։ Ահա, բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում։ Եվ շարժվում ենք առաջ այժմ, քանի որ մեզ մոտ հաջորդ բաժինը տատիկի դեղատոմսն է մեր բոլորի կողմից սիրված։ Ինչ ենք ասում։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ բարի լույս եւ բարի առավոտ, շնորհակալություն օրը մեզ հետ սկսելու եւ շարունակելու համար։ Այժմ մեզ մոտ տատիկի դեղատոմսն է եւ այսօր պատրաստել ենք մի շատ համեղ չիչխանի օգտակար հատկությունների մասին։ Չիչխան ես ինքս շատ եմ սիրում եւ ինձ թվում է շատ շատերն են սիրում։ Չիչխանի պտուղներից պատրաստվում են հյութ, ջեմ, մուրաբա, կիսել, դոնդող, լիքյոր եւ մրգողի։ Բուժական նպատակներով իհարկե շատ եւ շատ է օգտագործվում չիչխանը, այդ կար օգտագործել ես։ Շատ եմ սիրում իմ ամենասիրելի հետապտուղներից մեկը։ Այո, եւ այժմ այսօր մենք կնշենք նաեւ տարբերակներ, թե ինչին է հատկապես օգտակար։ Նա իր մեջ պարունակում է Ե, B1, B2, K, P, կարոտինային նյութեր, PP, քոլին, պիրիդոքսին եւ ասկորբինաթթու։ Եվ այսպիսով կներկայացնենք, թե որ հիվանդությանը ինչպես պետք է օգտագործել չիչխանը։ Առաջինը հիվանդություն չէ, բայց շատ տհաճ երևույթ է տնեցիների համար, դա խռմփոցն է։ Իմացեք, որ չիչխանը շատ օգտակար է այս հարցում։ Քնելուց 4 ժամ առաջ կաթեցնել քթանցքերի մեջ երկուական կաթիլ չիչխանի յուղ, կիրառել ընդմիջումներով։ Մրցակցության դեպքում եւս շատ օգտակար է չիչխանի յուղը, հարգելի հեռուստադիտողներ, այժմ, քանի որ հիմա եւս հաճի այդ մրսելու հավանականությունը ավելի շատ է, օգտագործում ենք օրը 1-ից 2 անգամ քթանցքերին քսում ենք չիչխանի յուղ։ Միաժամանակ խմում ենք մեկական թեյի գդալ, սև հաղարջի, բալի եւ չիչխանի տերևների խառնուրդից պատրաստված թեյ։ Ստամոքսի խոցի դեպքում նույնպես շատ օգտակար է չիչխանի յուղը, 300 գրամ չիչխանի պտուղների վրա ավելացնել բնական մեղր, խառնել, թողնել 3 օր սառը տեղում, օգտագործել մեկական ճաշի գդալ օրը 2-ից 3 անգամ, սնունդ ուտելուց 30 րոպե առաջ։ Ահա, փաստորեն գլխացավին եւս շատ օգտակար է չիչխանի յուղը եւ առաջարկվում է ճզմել չիչխանի պտուղները, հյութի մեջ թրջել թանզիֆը եւ դնել ճակատին, օգնում է պարբերաբար սկսվող գլխացավարի դեպքում, հարգելիներս։ Սիրելի հեռուստադիտողներ, շատ հաճախ նաեւ զգում ենք աչքերի հոգնածություն եւ ցավ, նաեւ հիվանդությունների դեպքում չիչխանը շատ օգտակար է։ Աչքերի հիվանդությունների եւ հոգնածության դեպքում կոպերի վրա չիչխանի յուղով տակ թրջոցներ դրեք եւ պահեք 15 րոպե։
Եվ դիմակներ եւս պատրաստվում են Չիգչխանի միջոցով եւ ասվում է, որ շատ օգտակար են եւ այսպիսով չոր եւ կնջրոտ մաշկի համար պետք է խառնել մեկական թեյի գդալ կաթնասերը, կաթնաշորը, Չիգչխանի հյութը։ Պետք է քսել դեմքին եւ պարանոցին 15-ից 20 րոպե հետո լվացվեք գոլ ջիրով։ Ունի փափկեցնող, սնուցող, երիտասարդեցնող հատկություն, բարձրացնում է մաշկի առազգականությունը եւ հաջորդը ցանկացած տեսակի մաշկի համար Չիգչխանի հյութը լցնել կաղապարիկների մեջ դնել սառցախցիկը, սառած խորանարդիկներով թեթևակի մերցել դեմքը, շատ ուժգին չլինի, թույլ, այս գործողության շնորհիվ մաշկը ստանում է թարմ եւ առողջ տեսք։ Եվ Չիգչխանի մասին էլ պատրաստել էինք այսքանը, որը որ կարելի է եւ համեղ համտեսել եւ օգտագործել առօրյայում, այսպես ասած, հիվանդությունների եւ ոչ հիվանդությունների դեպքում։ Եթե վերջերս ասեմ, շատ դարքիր էր, առաջի անգամ այդ փորձառությունը ունեցա, պարզապես կարակի վրա մի քիչ քսելով նրա մուրաբան, այսպես ասած, մի քիչ տկար էի եւ բավականին թարմություն հաղորդեց հենց նույն պահին։ Այո, անմիջապես նա օգտվում է։ Այո, պահեր կա, մենք ասում ենք, չէ, պետք է որ հիվանդություն կա, տկարություն կա, թեյ խմել, մի քիչ հետո տաքույր ջերմությունը կբարձրանա կամ ինչ-որ բաներ կլինի, բայց հենց այդ պահին օգնեց, շատ հետաքրքիր է։ Տեսնում եք, փաստորեն այդ կարը փորձել է եւ նրան իսկապես օգնել է։ Չիչմանի յուղ, ձեր օգնականը։ Այո, հարգելի հեռուստատեսողներ, շարժվում ենք առաջ, իսկ այժմ այն բաժինն է, որտեղ որ մեր ռեժիսորն է առաջարկում մեզ օգտակար տեսանյութեր, եւ պետք է շարժվենք եւ տեսնենք, թե ինչ է առաջարկում այսօր։ Չինաստանի բժիշկները Չիչխանը համարում են առողջության եւ երկարակեցության հատապտուղ եւ դրանով բուժում բազմաթիվ հիվանդություններ։ Արևելյան եւ հարավային Ռուսաստանում այն անվանում են Սիբիրյան անանաս։ Առաջին ցրտահարություններից հետո հավաքված պտուղներն իսկապես իրենց հյութալիությամբ նման էին էկզոտիկ անանասին։ Չիչխանը տարածված է Արևելյան, Ասիայից մինչեւ Արևմտյան Եվրոպա, աճում է ծովափնյա շրջաններում, կազմելով խիտ մացառուտներ համեմատաբար տաք կլիմայական գոտիներում։ Բուժական նպատակներով օգտագործվում են ճյուղերի կեղևը, տերևները, պտուղները, սերմերը։ Չիչխանը օգտակար նյութերի գանձարան է։ Պարունակում է երկաթ, բոր, տիտան, մանգան, ալյումին, մագնեզիում, կրեմին, որոնք կարևոր են մարդու աճի և զարգացման համար։ Չիչխանն օգտակար է նյութափոխանակության կարգավորման և արյան շրջանառության համար։ Բուժման նպատակով օգտագործվում են բույսի, տուղներն ու սերմերը, դրանցից ստացվող յուղը, որոշ դեպքերում նաև տերևները։ Պտուղները հավաքվում են ձմռանը, երբ սառչում են ու ձեռք են բերում, հաճելի թթվահամություն։ Պտուղներն իրենց համը և բուժական հատկանիշները պահպանում են նույնիսկ սառած վիճակում։ Տերևները հավաքում են չորացնում, հովտեղում, միջանցիկ քամու տակ, սակայն դեղաբույսը համընդհանուր ճանաչում է ձեռք բերել իր գորշ կարմրավուն, յուրահատուկ համով ու հոտավետ յուղի շնորհիվ։ Այն դեղաբույսի բուժական նշանակության մասին խոսվել է ավելի ուշ։ Չիչխանի պտուղները կանխարգելում են աթերոսկլերոզը, հիպերտոնիան, վաղաժամ ծերությունը, նպաստում սերոտոնինի ստեղծմանը, որը կարգավորում է նյարդային համակարգի աշխատանքը։ Կիրառվում է 12 մատնյա աղիի և ստամոքսի խոցի բուժման համար։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր շատ խոսեցինք ուտեստներից և կարծում եմ տեղին, որովհետև բոլորս էլ սիրում ենք համեղ ուտել և բոլոր գրումաներին հրավիրում ենք էկրանների առջև, որովհետև պետք է ներկայացնենք աշխարհի ամենահամեղ 10 քաղաքները։ Եվ այսպես համար 1 Նյու Յորք, այստեղ վաղուց արդեն խառնվել են տարբեր երկրների և մշակույթների գաստրոնոմիկ առանձնահատկությունները։ Քաղաքում կա մոտ 10,000 ռեստորաններ և սրճարաններ, և դրանցից յուրաքանչյուրում զբոսաշրջիկներին առաջարկում են սեփական գլխավոր ուտեստը։ Եվ Փարիզը նույնպես մտնում է ամենահամեղ քաղաքների ցուցակում, իհարկե չէր կարող չգտնվել, և Փարիզի խոհանոցը նույնպես հայտնի է ամբողջ աշխարհում։ Ավանդաբար այստեղ ճանապարհորդողներին առաջարկում են գորտի տոտիկներ, սոխով ապուր և կրուասաններ։ Ճապոնական խոհանոցն իրական դրախտ է բոլոր գուրմանների համար, այստեղ պատրաստում են ամենազարմանազան և բազմազան ուտեստներ ծով մթերքից, հետաքրքրական է, որ այստեղ յուրաքանչյուր օր վաճառվում է ավելի քան 2.2 տոննա ձուկ, որի մեծ մասն իրականացվում է սուշի բարերում։ Եվ հաջորդը համեղ սնվելու սիրահարներին հավանաբար կուրախացնի և կզարմացնի կատալոնյան խոհանոցը, որը հայտնի է իր մսային ուտեստներով, շրայլորեն համեմված կանաչեղենով, համեմունքներով և ձիթապտղի յուղով։ Այստեղ են գտնվում նաև աշխարհի լավագույն արտադրական շուկաները։ 5-րդ հորիզոնական Լիոն
Այս քաղաք հայտնի է գինիներով և զանազան համեղ ուտեսների բազմազանությամբ։ Քանի որ ճաշատեսակներ պատրաստել են այստեղ հավասար արվեստին, ապա ձեզ անպայման կմատուցեն խոհարարական գլուխգործոց, որի համար երկար ժամանակ հիշեցնի այս քաղաքի մասին։ Իսկ հավատի արդարի զոնականը Սան Սեբաստիան է, հարգելի հեռուստատեսողներ, Իսպանիայի այս քաղաքում ուտեստների պատրաստմանը ավելի քան լուրջ են վերաբերվում, որպես արդյունք հիանալի ճաշատեսակներ և հրաշալի գինի, որը մատուցում են գրեթե բոլոր ռեստորաններում, այնպես որ եթե ունեք երազանք, փորձեք կատարածել այն։ Լոնդոն, Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում ռեստորանային բիզնեսը ամենատարածվածներից և ամենածաղկողներից մեկն է ամբողջ աշխարհում։ 8-րդ հորիզոնականը Կոպենհագենն է, հարգելի հեռուստադիտողներ, հենց այստեղ է գտնվում հայտնի ռեստորան Նոման, թեև սկանդինավյան խոհանոցի ողջ համզգալու համար պարտադիր չէ հասնել հենց այդ ռեստորանը, այցելելով քաղաքի յուրաքանչյուր ռեստորան, այդտեղ հավատացած եղեք, որ ձեզ մատուցվում է ամենահամեղ կերակուրները։ Բանգկոկ, այս քաղաքի խոհանոցը զարմացնում է գուրմաններին համային երանգների հակադրություններով և զանազանությամբ։ Միևնույն ուտեստը կարող է իր մեջ ներառել թթու, քաղցր, աղի և կծու համեր, բոլորը մեկտեղում են։ Այո, և 10-րդ հորիզոնականը լրացնում է Սան Պաուլոն, բրազիլական խոհանոցի ուտեստները հայտնի են իհարկե ամբողջ աշխարհում իրենց կծու և այրող համեմունքներով և իհարկե դրանց սիրահարները կայցելեն և կհամտեսեն։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, սիրելի Ֆորտունա Սեր հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, միշտ մնացեք Ֆորտունայի եթերում և հետևեք մեզ։ Հնարավորինս ծնվենք ճիշտ, լավ և լինենք առողջ, չաղ ու բախտավոր։ Մնացեք, բարյավ։ Ցտեսություն։